Որպես ամեն օր ոչ թե Երևանում մենակ
ամեն օր որևէ բնակավայրում չեղող հասարակությունը էլեկտրակառավարված է կայացած որ պայքի եւ ասեմ առաջինը առաջինը հենց իշխանությունն է դիտակը առաջինը հենց իշխանությունն է բախել պարոն Շարմազանը օկտեմբերի 19-ի հետ կապված դրվագը հիշեցրեց որ ելի խախտում է այդ մարդը ինչ է դիմալ հարավական իշխանության ցավալի պարոն Շարմազանը ասում են ի վերջո կառավարության շենքում են հաստատ ձայնագրված հրապարակի ձայնագրությունը որ երևա ովա ճիշտ ասում այս ուրն է փորձանում այս ամենի շնորհակի նման երեք չարաչունը կարելի է ժողով հա այսա եկեք հիա դստե գրպա ես չեմ մեղադրում ոչ մեկին որ այս տարի ասում է Ռոբերտ Քոչարյանի ժամանակ Արցախը դուրս թողնվել բանակցային պրոցեսի որը լի սուտ է ասում Ելույթ ասեմ, ես եմ համար եք, ես եմ դուրս թողել, բայց եկեք նստենք իրար հետ խոսենք, բայց հասկանում ես, որ եթե մի բա հավատայ, երկրի մասին մտածող իբրև մարդ հավատայ, որ իրար հետ երկու բառ խոսարով տարած իրար, մի քիչ ճիշտ ուղու վրա դրես, ասես դա հարու հայրենիքի դարա Զորաբյանը քննադատի չի քննադատի կարելու չի կարելու է հարու հայրենիքը թե մեկ բառ խոսում բայց գիտես որ մի կարևոր բան է Ոնց որ հոկտեմբեր 19-ին ինք խոսում էր ընդդիմության հետ, որ հետո բոլոր ժամանակները, որ մեղադրել դու չգրացիր այդ օրը համաձայնության, ինքը պրոստի բակետուր ընդդիմության ներկայացուցիչները, ինձ ասեցի, ոչ դու ազատ գրելով տարածները հետ էր տալ, ես էլ ասեցի իրաց ու չհամաձայնեցի այդ համաձայնության օրը խոսքով առաջարկում։ Հիմա նույնն է, նստես հետը խոսած, բաց դռան հետ է, բաց դռան հետ է, չի ազդելու վրա, ինքը համոզված է, իր ցնորական 29,840 կիլոմետրի վրա համոզված է։ Որ հետո, ասի իրաց հետ եմ խոսել, դրա համար համաձայնվել եմ վտանգավոր այն նոր զիջումների գնալու դեպքում։ Կարելի է լինել, եւ վստահ եմ, որ քիչ ժամանակ ադրապես։ Ունեք շատ ճիշտ է ձեր քննադատը, որ ավելի պետք է ունենք փողոցում, բայց գիտեք նաև տարապանքը փորձում է։ Տարապանքը փորձում է։ Փողոցը, եթե սեփական ինքնահանգստացման կամ ինքնաբավարարման համար, այ տեսեք ես ցույց եմ արեցի, չէ, որովհետև իրականում արդյունքն է կարևոր, իրականում նպատակին հասնելն է կարևոր։ Միջազգ Երևանից պատկվում է Նիկոլ Փաշինյանի Սահակաշվիլու հետ կապված լրագրող Գառնիկ Զաքարյան երկրի մեդիայի լրագրողն է ինքնաթերը, բայց մի կարևոր բան ասեմ։ Այսինքն եթե լատրոնտը նախկին լրագրող իր կայքում այդ օրով չկա, չփտրել։ Ժամկետները նոր կայքում փոխվել է, բայց այդ դեպքում մի բան կա։ Տակի ստորագրությունը Նիկոլ Փաշինյանը չկա, անելա։ Որ հետո ասի ես չեմ գրել։ Բայց կապված չեմ գրել։ Շահակալ